1966 թվականի Կաննի միջազգային կինոփառատոնում, երբ ժյուրիի նախագահը Սոֆի Լորենն էր, իսկ մրցութային ծրագրում ընդգրկված էին այնպիսի հայտնի ռեժիսորների ֆիլմեր, ինչպիսիք էին Դեյվիդ Լինի «Դոկտոր Ժիվագոն» և Ժակ Ռիվետի «Միանձնուհին», գլխավոր մրցանակի ոսկե արմավենու համար առաջին անգամ պայքարում էր հայկական արտադրության ֆիլմ. Բարև, ես եմ ռեժիսոր Ֆրունզե Դովլաթյան. Կաննում ֆիլմը դրական արձագանքի արժանացավ։ Համաշխարհային կինոյի լավագույն տեսաբաններից մեկը Ժորժ Սադուլը պրեմիերայից հետո գրեց. Ում հետաքրքրում են նորագույն ֆիլմերը, պետք է հիշի Ֆրունզե Դովլաթյանի անունը։ Իսկ ինչու դուք չեք ամուսնանում։ Ինչպես լուրջ եմ ասում, ես ձեր տուն հյուր կգամ և… Մենք արդեն ամուսնացած ենք։ Դովլաթյանը նոր գույներով և թարմ մոտեցմամբ բացահայտեց անցյալի ու ներկայի կապը, հիշողության, պատերազմի ու ազատության թեման, ու այդ ամենը առաջին անգամ մտավորականի կերպարի միջոցով և հեղինակային կինոին բնորոշ ոճով։ Բարև, ես եմ, մեծ ճանապարհի սկիզբ էր ոչ միայն կինոռեժիսոր Ֆրունզե Դովլաթյանի, այլև մի ամբողջ աստղաբույլի համար՝ Արնոլդ Աղաբաբով, Արմեն Ջիգարխանյան, Ալբերտ Յավուրյան, Մարտին Վարդազարյան։ Տղեք, ասում է, այն ինչ որ դուք արեցիք այս ֆիլմում, կարելի է միայն անել երիտասարդ տարիներին, հասկացանք, որ իրոք մենք վատ գործ չենք կարել։ Ես շատ ֆիլմերում եմ նկարահանվել, որոնցից մի քանիսը ինձ համար շատ թանկ են։ Եվ առաջինը ցանկում «Բարև, ես եմ» ֆիլմն է։ Աղաբաբովի սցենարը փայլուն է։ Մոտեցիր և ասա, որ Լյուսան գնաս։ Լյուսան, ես եմ։ Ասա, որ սահան կարծելա։ Ասա, որ… «Բարև, ես եմ» ֆիլմում եմ երգում, վերջի կադրերում։ Այդտեղ Ֆրունզե ինքն է երգել և շատ ինտոնացիոն մաքուր։ Դովլաթյանը, սակայն, կարիերան ոչ թե որպես ռեժիսոր, այլ դերասան է սկսել։ Գավառում ծնված և Գեղամա լեռներում մեծացած տղան, ասում են, հաճախ էր սարերը մագծում ու այնտեղ տեսարաններ խաղում իր տեսած ֆիլմերից։ Իսկ երբ արդեն Երևանում էր սկսեց խաղալ Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնի բեմում, նույնիսկ Ստալինյանի երկրորդ աստիճանի մրցանակի արժանացավ, այս աստղերը մերն են ներկայացնում իր դերի համար։ Նրան բախտ վիճակվեց նաև նկարահանվել Բեկնազարյանի «Դավիթ Բեկ» ֆիլմում, ու այդ օրվանից կինոն մեկընդ միշտ գրավեց Ֆրունզե Դովլաթյանի սիրտը։ Գիգա ավարտելուց հետո էլ Դովլաթյանը հանգիստ տեղավորվեց ռեժիսորի աթոռին։ «Բարև, ես եմ»-ին հաջորդեց նույն հարկիտակ պիեսի էկրանավորումը, այստեղ նա հանդես եկավ որպես գեղարվեստական ղեկավար։ Արդեն ժամանակն անցել է դաշնակ բոլշևիկ հասկացությունների, դա չէր կարևոր, մենք չէինք ուզում դրա մասին խոսել, մեզ համար ամենակարևոր էր մի կավարական քաղաք, մի ընտանիք, երկու եղբայր, որոնք տոգորվում են նույն ճակատագրով։ Այսպես սկսվեց Սարոյան եղբայրներ ֆիլմի նկարահանումները, Ֆրունզե Դովլաթյանն էլ վերադարձավ հայրենի Գավառ։ Բայց երբ ֆիլմը արդեն պատրաստ էր, նրանից մեկ տարի պահանջվեց համոզելու խորհրդային իշխանություններին ցուցադրել ֆիլմը մեծ էկրաններին։ Ես հանկարծ հիշեցի, որ ունենք դոկումենտալ փաստավերական մի քանի կադր Լեմբերգի նկարածը գրքեր հանգստացնելու համար ՑԿ-ի մեծամասներին, ասացի, որ հանգստացեք, այսպեսի մի բան կա, կտնեմ վերջը, որ վերջիվերջո բանակը մտավ։ Սովետը հաղթեց, նախարարը նայեց ֆիլմը, Ֆրունզիկ, սենց էլ ասեց, ես քեզ գիտեի ճաշակով տղա, ես քեզ գիտեի, որ տղա ես, որ նրբությունները հասկանում ես, կինոն վերակառուցում ես, այս տաղանդավոր նկարը ինչու ես փչացրել, ասում եմ, ինչ է, ազգանում էր Ռամանովեր, եթե չեմ սխալում, ինչ ժամանակ, ինչ է եղել, այս վերջի, այս ապուշությունը, այս քրոնիկան, որ դրել ես, ու մի համար ես դրել, Արգադի Հայրապետյան կար լուսահոգին մեր ընկերը, նա մկրատը վերցրեց սերը, ընկավ կինոթատրոններ և վերջի տեսարան դու սկսեց։ Գրեթե բոլոր ֆիլմերի ժամանակ էլ տարաձայնություններ եղել են, լիներ դա Հայաստանի խորհրդայնացման առաջին տարիների և Ալեքսանդր Միասնիկյանի մասին երկունք ֆիլմը,
Ազգային մոտիվներով նկարահանված Մենավոր ընկուզենին, որի նկարահանումներից առաջ, երբ կինոգետներն առաջարկում էին Դովլաթյանին տպագրել կինոսցենարը, ռեժիսորը կարճ պատասխանում էր. «Եթե տպագրեմ, ինձ չեն թողնի նկարահանել»։ Եվ իհարկե Դովլաթյանի վերջին «Կարոտը» ֆիլմը։ Կինոյի հավերժ նվիրյալ Ֆրունզե Դովլաթյանը, անցնելով հազար ու մի դժվարությունների միջով, նկարահանեց 9 ֆիլմ, որոնք մի ամբողջ դարաշրջան են ամփոփում և որոնց գլխավոր հերոսը մարդն է, իր ճակատագրով։ Նա ապրում էր դրանով, հասկանում եք։ Իր արածի մասին նա իրեն հաշվետվություն չէր տալիս, նա ծնված էր կինոյի համար։ Մեծ ռեժիսորը այսօր կդառնար 92 տարեկան։